կյանքս միած սառը ջուր կբերես, երեխեք ամռան ընթացքում եւ առ հասարակ լավա, որ միշտ ջուր խմեք, վախ ապրես կյանքս։ Արի գիտես ինչ արա, այս կողմս Ռումյան արա, այս կողմս Հովսեփյան, ես էլ գլխով գալ կխփեմ։ Լսի, ես ինչ ես անում, կարող գիտես դեմքից տրավմա ստացած ֆուտբոլիստ եմ։ Լսի, լավ կյանքս, ես մտնում եմ եթեր, պակա պակա։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր անհամբեր սպասում էին իմ բլոգին։ Կստացի, ճիշտ եմ զգացել, որ դուք իմ բլոգին նենց եք սպասում, ոնց որ հարսանիքների ժամանակ բճնված կանայք սպասում են խորովածին, որ ես կողի մատների համար գժվում են։ Այն օր ընտանիքի անդամներով մեր աշխատավարձից պարտադիր կուտակեցինք, մի կիլո ծիրան առանք ու փոխանակ ծիրանը ուտեինք, իրար էինք ուտում, թե ով է այդ ծիրանը ուտելու։ Ասում է սելի, ծիրանի կիլոն դարձրեցին 10,000 դրամ։ Այդ միակ միրգն էր, որ աշխարհին ներկայացնում էր մեր երկիրը։ Այդ էլ թանգացավ հիմա նորից այդ ծանր բեռը մնաց Քիմ Քարդաշյանի ուսերին։ Եվ ոչ միայն ուսերին։ Իդեպ կառավարությունը նոր ավանդապաշտական օրենք է մշակել, ըստ որի յուրաքանչյուր ավանդական հայ աղջիկ ամուսնության առաջին գիշերը պարտադիր պետքա կույս լինի, պարտադիր, բայց ոչ պարտավորված։ Առաջին գիշերը պարտադիր, իսկ մնացած գիշերների ընթացքում կամավոր, թող ինքը որոշի։ Ասում եմ, քանի կար ցուրտ ու մութ տարիներ էին, հիմա շոգ ու բութ տարիներ են։ Այն օրը գագը զանգել է, թե բա Կամիլ, ընկերուհիներիդ վերցրու, գնանք վիվարո ծնունդս նշենք։ Ասում եմ, բայց ինչի վիվարո, ասում է դե 50-50 այլի, հելը չգիտենք կնշենք թե չէ։ Երեխեք, զգացել եք բերանս ինչքան մեծ է։ Այն օրը գնացել եմ ստոմատոլոգի մոտ, ուրեմ սենց բերանս բաց նստած եմ, այս ատամնաբուժի ոտը միամիտ պլստած ընգավ կերակրա փողս։ Ես էլ կակրաս փողը չտվեցի, դուրս եկա։ Միջև դուրս չեկա, ինքն էլ դուրս չեկավ։ Ժողովուրդ, վերջերս մոտս շան հատկություններ առաջացել։ Չէ, նենց չի, որ շնանում եմ, ուղակի առավոտի ծիրիկուն հաչում եմ, մեջը բան չկա։ Ասում եմ, Իսակովի պողոտան միակ ճանապարհն է, որը շատ արագ տանում է ուղիղ յութուբ։ Այն օրը դասարանի երեխեքով նստած Վարդևանի դիսկն էինք նայում, ահագին ջրիկացանք, ահագին բան հիշեցինք, հիշեցինք, որ 8-րդ դասարանի անատոմիայի գիրքը ոչ մի անգամ չենք բացել, բայց այդ գիրքը մինչև հիմա մեզ բացում է։ Այ, կստացի Վարդևարի գիտեք ինչն եմ սիրում, որ ամեն տարի Վարդևարին ես մեր ներքևի բուտկեն պարտքերս ջրում է։ Գարասկոպ էր ընգել ձեռս, պարապ նստած է, ասի հլը կարդամ տեսնեմ ինչ են ասում, կարդացի, տեսա, որ խոերին օվեն են ասում, ջրհոսներին բադալեի, այդ եղջուրներին կազիրոք, իտագդալի տանու պադոբն է։ Խոյ մայ գակ, խոյ մայ գակ, գագս խոյ է էլի գարասկոպով, ադնալյուբա։ Այս կլիպը Գևորգ Մարտիրոսյանի մյուս կլիպերից մենակ բաբջկով է տարբերվում։ Նորմալ փաբեր, ինչի սարքեցիք բանակի քեֆ։ Ուզում եմ սիրո նոր խոսքեր հորինե, բոլորը քեզ համար, որ քեզ նվիրեն, դու իմ երջանկություն, արթուն իմ երազ, մենակ
Շատ ռոմանտիկ կլիպ է։ Խոզի գոջին այլի շատ ռոմանտիկ է։ Կանեմ անհնարինը, որ մի շպտաս, սպասել եմ ես ու վերջապես ուղաս։ Այսօր վանից իմ կանքնես, բոլոր կանքերիս տանքես, ամեն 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 անամ հասնես, տարոսը բոլորի, այսօրը չունիքի, արդեն իմ սիրելի դարը։ Այ Գևոր ջան, դու հլը թռնում ես։ Այ Սենիկ Բարսեղյան ջան, դու կյանքումդ կամերա առել ես, որ տենց տալիս ջարդում ես։ Բայ, առաջի գիշեր այդքան արագ սկսվեց։ Սիրել եմ քո աչքերն աստղերի պես բար։ Տեսակ, այն է նրա թշին, այն էլ նրա թշին։ Սնվում է մի հարց, ինչպես այս խալույսով աղթը ինչ շպտաց։ Կյանքի ընտրացուղին ասնում ենք մենք ճիշտ, սրտում պահում ենք սեր, սեր, սեր ընդմիշտ։ Այս ենց քաղաքապետարանում կանաչապատման տենդերն են շահում, ու այս ենց էլ այդ տենդերի հետ վարվում են։ Աղջիկ ջան, բարտիկ էլ ունեցար։ Մարդ կա պոպոկը ջարդում ուտում ա, մարդ էլ կա պոպոկը ջարդում ուտում ա ու վարտիկը հանում ա։ Լավ ա Գևս բժիշկ չի, թե չէ բանտիկի փոխարեն կույրաղիկներ հանելու շպրտեր։ Գրիգորիչը որ տնա, որ դու տենց ես վարվում է դաշնամուրի հետ, գիտես ինչ կանի։ Անզեն աչքով էլ արևում է, որ Գևս ոսկի տղայա, կոշիկները ոսկի, պատյաշ կեքը ոսկի, ձենը ոսկի։ Մենակ սիրում է անընդհատ թիթեր սատկացնի ու խպի դնչի տակ։ Բայ, ես եմ ես եկավ կլիպին։ Վայ, խեղջ Սենիկ Բարսեղյան, ամենալավը ինքը քեֆարեց, վերջում տարանք ծեծեցին։ Դենց այլի միշտ ամենալավ քեֆանողին վերջում տպում են։ Վայ, ինչ լավ հիշեցի, մի հատ կարևոր հարց ունեմ, պիտի զանգեմ Իրեն ուլի խանվային։ Պրիվետ Իրեն, պրիվետ Իրեն, պրիվետ Իրեն, ոնց ես? Պրիվետ Կամիլ ջան, ոնց ես? Սոֆի Դևոյանի պես, օրորի ավելի եմ լավանում։ Լսի, դու հարսանիքներին հարսի պար բեմադրում ես, չէ? Իհարկե բեմադրում եմ, չլնի ամուսնանում ես։ Ոչ է, հա, ինչ ամուսնանամ, ուղակի գագս ուզմա տանի իրանց տուն, մտածեցի տենց ձերքերս անբախ զանբախ թապտալով չգնամ, էլի, գոնե միած սիրում պարդնես ձերքերի ստրիրամ։ Մենակ ես ուզում, թե գագիտ հետ։ Չէ, չէ, կյանք, մենակ, գագիս խանգարող բանկա, դել չասեմ պարողներին ինչն է խանգարում։ Հա, բայց լավ կլիներ երկուսիդ վրա միատ տանգո բեմադրել։ Չէ, կյանք, մենք տանգո պարելով ենք ծանոթացել, տենց ասկսվել չեմ ուզում տանգոյով էլ վերջանա։ Այդ դեպքում ինչ ես ուզում, ասա։ Դես ինչ պար եմ ուզում, անայնց պար, որ հուզվեմ, բայց չշպոտվեմ։ Որ հուզվես, բայց չշպոտվես, դե ասում եմ, ուրեմ արի տանգո դնեմ, հայկական ավանդական տանգո։ Ճիշտ ես, տանգոյի ժամանակ այդ ինչքան պիտի հուզվես, որ շպոտես բերդի հետ թելնես տղու ուսերին։ Բայց գիտես չէ, ես քեզ գնչուականի մեջ եմ պատկերացնում, օրինակ ցիգանսկի շատ լավ կպարես։ Չէ, ցիգանսկին թանկ կնստի վրա ես։ Թանկ չի նստի, մի մտածի, շատ սիրուն կլինի ու հետաքրքիր։ Իրան ջան, երկու հատ թանկ բան կա, պիտի նստես նայմ վրա ես, որ գոնե ես շարժումը հետաքրքիր լինի։
այդ նույնն է, ոնց որ ասենք սուսերով պարը, առանց թրերի պարես։ Իրան ջան, ընկերուիս վաղը ամուսնանում ա ու գնա Իսպանիա, էլի, կարաս մի հատ պար բեմ ադրես։ Լավ էլի Կամիլ, մի օրում ինչ պար։ Կյանք, ասենք շալախո բեմ ադրի, թող արագ-արագ պարի ռադը քաշի գնա։ Այ Կամիլ, Կամիլ չեմ ասկայ, մա դու ամուսնանում ես, թե չէ։ Չէ, կյանք, ես չեմ ամուսնանում, կստացի ամուսնանալուց առաջ բոլորը մտածում են ամուսնանալու մասին, այն որ բոլորը ամուսնանալուց առաջ չմտածեն ամուսնանալու մասին, հաստատ չեն ամուսնանա։ Դե լավ, պակա Իր ջան, պակա պակա։ Վայ պակա Կամիլ, պակա պակա։ Սպաս մի հատ սիրուն ձևով քեզ պակա ասեմ պարային, պակա պակա։ Կստացի եթե Վահագին բան ունես փոխանցելու, բլոգս մինչև վերջ նայի, վերջում Վահագը ծիտրերում կա։ Պակա պակա։ Այն օր ընկերուհիներիցս մեկը զանգելա, թե բա Կամիլ, արի միասին գնանք կինո թատրոն կինո նայենք, ասեմ լսի վատ ես, արի ավելի լավ գնանք Սիրահարների այգի, ոնց որ կինո թատրոն լինի, բոլոր նստարանները զբաղված են ու բոլորը համբուրվում են։ Ասեմ, եթե կրկնությունը գիտության մայրն է, ուրեմն մեր հայկական հեռուստաընկերությունները իրանց կրկնություններով գիտության հերն անիծել են։ Այն օրը կաֆեում Գագիս հետ նստած եմ, մեկ էլ իրա հեռախոսին զանգ եկավ, ասեց Կամիլ, նստի, հեսա գալիս եմ։ Նստեցի ու զգացի, որ արդեն ահագին ժամանակ նստած եմ, Գագս ոչ եկավ, ոչ զանգեց, ոչ հեռախոսից փող լցրեց, ոչ պերեդա չի բերեց։ Oh my god, ինչի ես տենց եմ եղել քո նկատմամբ, հա, հեռախոսըդ հլը չնստած պուպուի պես վազում միանգամից զարյատկի էի դնում։ Վերջը ինչ եմ մտածում, ասում եմ կրվեմ Գագիս հետ, հացադուլս դադարացնեմ, մանավանդ որ լավ սոված եմ։ Արախեք, ընդհանրապես կարևոր չի, թե օրը քանի անգամ եք հաց ուտում, կարևորը, թե ձեր բրդուճի մեջ քանի շերտով է երշիկ, սալ, բաստուրմա ու սուջուխ դրած։ Ճիշտ ասած, որ սովածանում եմ, պաշտոնյաներին նոր սկսում եմ հասկանալ։ Բայց եղանակային տատանումները, էլի անդադար անձրևներ ա գալիս, ասում եմ, «Վայ, երկրագունդ, երկրագունդ, ես ինչ ես անում, ամբողջ ցերեկ արևի տակ չորանում ես, գիշերը թրջում ու նոր ֆռում ես»։ Իմացել եք, չէ, ես վերջերս հոկտեմբերյանում շատ ուժեղ կարկուտ ա եղել, հոկտեմբերյանցիկ ես տարի չուրախացան։ Դե հասկանում եք, չէ, որ եթե հոկտեմբերյանցիկ չուրախացան, մենք դժվար էլ ուրախանանք։ Մենք ով ենք, որ ուրախանանք։ Այն օրը գիշերը անկախ ինձնից քնից վեր թռա, մտա Facebook, մեկ էլ տեսնեմ սեքսապատոլոգ Վրայ Շահրամանյանը օնլայն ա, գրեցի ասի, Վրայ ջան, պատիտ մի հատ նկարեմ գցել, մի հատ կնայես, ասես ինչից ա։ Նայեց, ասեց, չնայած ասեմ ձեզ, Վրեժի խորհուրդները լսելու չի, նայելու ա։ Շատ տեսած տղայա, շատ։ Եվ վերջում, երեխեք, մի բան եմ զգացել, որ մեր ազգը ծայրահեղությունից ծայրահեղություն ա, մի բանից, որ նեղվում ենք, կամ երկրից ենք թռնում, կամ իրար դեմքի։ Սիրելիներս, այսքանով ավարտվեց իմ այսօրվա բլոգը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ես գնացի, բայց դուք դրեք մի հատ էլ նայեք, ասում են երկրորդ անգամ ավելի խնդալու ա։ Պակա պակա։ Աղջիկ ջան, բարտիկ էլ ունեցար։
Մարդկա պոպոկը ջարդում ուտում ա, մարդելկա պոպոկը ջարդում ուտում ա ու վարտիկը հանում ա։ Լավա գևս բժիշկ չի, թե չէ բանցիկի փոխարեն կույրաղիկներ հանելու շպրտեր։ Գրիգորիչը որ տնա, որ դու տենց ես վարվում է դաշնամուրի հետ, գիտես ինչ կանի։ Անզեն աչքով էլ երևում է, որ գևս ոսկի տղայա, խոշիկները ոսկի, պատճաշկեքը ոսկի, ձենը ոսկի։ Մենակ սիրում է անընդհատ թիթեր սատկացնի ու խփի դնչի տակ։ Բայ, SMS-ը կապ կլիպին։ Վայ, խեղջ Սենիկ Բարսեղյան, ամենալավը ինքը քեֆ արեց, վերջում տարան ծեծեցին։ Դենց այլ իմ ինչտ ամենալավ քեֆ անողին վերջում տպում են։ Վայ, ինչ լավ հիշեցի, մի հատ կարևոր հարց ունեմ, պիտի զանգեմ Իրեն ուլի խանվային։ Պրիվետ Իրեն, պրիվետ Իրեն, պրիվետ Իրեն, ոնց ես? Պրիվետ Կամիլ ջան, ոնց ես? Սոֆի Դևոյանի պես, օրորի ավելի եմ լավանում։ Լսի, դու հարսանիքներին հարսի պար բեմադրում ես, չէ? Իհարկե բեմադրում եմ։ Չլնի ամուսնանում ես։ Հոչ է, հա, ինչ ամուսնանամ, ուղակի գագս ուզմա տանի իրանց տուն, մտացայցի տենց ձերքերս ամբախ զամբախ թապ տալով չգնամ, էլի, գոնե միած սիրում պարդնես ձերքերի ստրիրամ։ Մենակ ես ուզում, թե գագի թե։ Չէ, չէ, կյանք, մենակ, գագիս խանգարող բանկա, դել չասեմ պարողներին ինչ նա խանգարում։ Բայց լավ կլիներ երկուսիդ վրա միատ տանգո բեմ ադրել։ Չէ, կյանք, մենք տանգո պարելով ենք ծանոթասել, տենց ասկսվել չեմ ուզում տանգոյով էլ վերջանա։ Այդ դեպքում ինչ ես ուզում։ Հոր Մարտիրոսյանի մյուս կլիպերից մենակ բաբջկովը տարբերվում։ Նորմալ փաբեր, ինչի սարքեցիք բանակի քեֆ։ Ուզում եմ սիրո նոր խոսքեր հորինել, բոլորը քեզ համար, որ քեզ նվիրեմ, դու իմ երջանկություն, նարդուն իմ երազ, մենակ չեմ այս կյանքում երբ։ Շատ ռոմանտիկ կլիպ ա։ Խոզի գոջին այլի շատ ռոմանտիկ ա։ Ես համար կանեմ անհնարին, նվոր մի շպտաս, սպասել եմ ես ու վերջապես ուղաս։ Այսօր մանից իմ կյանքնես, բոլոր կյանքերիս տանքես, ամեն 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 անավարսնես, տարոսը բոլորի, այսօրը չունիքի, արդեն իմ սիրելի դարը։ Այ Գևոր ջան, դու հլը թռնում ես։ Այ Սենիկ Բարսեղյան ջան, դու կյանքումդ կամերա առել ես, որ տենց տալիս ջարդում ես։ Բայ, առաջի գիշեր այդքան արագ սկսվեց։ Սիրել եմ քո աչքերն աստղերի պես վառ, հոգի սիրո։ Տեսակ, հենի նրա թշին, հեն էլ նրա թշին։ Սնվում է մի հարց, ինչպես այս քան լույսով ախտը ինչ շպտաց, կյանքի ընտրած ուղին ասնում ենք մենք ճիշտ, սրտում պահում ենք սեր, սեր, սեր ընդմիշտ։ Այս ենց քաղաքապետարանում կանաչապատման տենդերն են շահում, ու այս ենց էլ այդ տենդերի հետ վարվում են։ Դես ինչ պար եմ ուզում, նենց պար, որ հուզվեմ, բայց չշպոտվեմ։ Որ հուզվես, բայց չշպոտվես, դե ասում եմ, ուրեմ արի տանգո դնեմ, հայկական ավանդական տանգո։ Չիշտ ես, տանգոյի ժամանակ այդ ինչ կամ
պիտի հուզվես, որ շփոթես Բերթի հետ թելնես տղուսերին։ Բայց գիտես չէ, ես քեզ գնչուականի մեջ եմ պատկերացնում, օրինակ ցիգանսկի շատ լավ կպարես։ Չէ, ցիգանսկին թանկ կնստի վրաս։ Թանկ չի նստի, մի մտածի, շատ սիրուն կլինի ու հետաքրքիր։ Իրան ջան, երկու հատ թանկ բան կա, պիտի նստես նայ վրաս, որ գոնես շարժումը հետաքրքիր լինի։ Այդ նույնն է, ոնց որ ասենք սուսերով պարը, առանց թրերի պարես։ Իրան ջան, ընկերուիս վաղը ամուսնանում ա ու գնա Իսպանիա, էլի, կարաս մի հատ պար բեմ ադրես։ Լավ էլի, Կամիլ, մի օրում ինչ պար։ Կյանք, ասենք շալախո բեմ ադրի, թող արագ-արագ պարի ռադկաշի գնա։ Այ Կամիլ, Կամիլ չեմ ազգայ, մա դու ամուսնանում ես, թե չէ։ Չէ, Կյանք, ես չեմ ամուսնանում, կստացի ամուսնանալուց առաջ բոլորը մտածում են ամուսնանալու մասին, այ որ բոլորը ամուսնանալուց առաջ չմտածեն ամուսնանալու մասին, հաստատ չեն ամուսնանա։ Դե լավ, պակա Իր ջան, պակա պակա։ Վայ պակա Կամիլ, պակա պակա։ Սպաս մի հատ սիրուն ձևով քեզ պակա ասեմ պարային, պակա պակա։ Կստացի եթե Վահագին բան ունես փոխանցելու, բլոգս մինչև վերջ նայի, վերջում Վահագը ծիտրերում կա։ Պակա պակա։ Այն օր ընկերուհիներիցս մեկը զանգելա, թե բա Կամիլ, արի միասին գնանք կինո թատրոն կինո նայենք, ասեմ լսի վատ ես, արի ավելի լավ գնանք Սիրահարների այգի, ոնց որ կինո թատրոն լինի, բոլոր նստարանները զբաղված են ու բոլորը համբուրվում են։ Ասեմ, եթե կրկնությունը գիտության մայրն է, ուրեմն մեր հայկական հեռուստաընկերությունները իրանց կրկնություններով գիտության հերն անիծել են։ Այն օրը կաֆեում Գագիս հետ նստած եմ, մեկ էլ իրա հեռախոսին զանգ եկավ, ասեց Կամիլ, նստի, հեսա գալիս եմ։ Ասում եմ, քանի կար ցուրտ ու մութ տարիներ էին, հիմա շոգ ու բութ տարիներ են։ Այն օրը Գագը զանգել է, թե բա Կամիլ, ընկերուհիներիդ վերցրու, գնանք Վիվարո ծնունդս նշենք։ Ասում եմ, բայց ինչի Վիվարո, ասում է դե 50-50 այլի, հելը չգիտենք կնշենք թե չէ։ Երեխեք, զգացել եք բերանս ինչքան մեծ է։ Այն օրը գնացել եմ ստոմատոլոգի մոտ, ուրեմ սենց բերանս բաց նստած եմ, այս ատամնաբուժի ոտը միամիտ պլստած ընգավ կերակրա փողս։ Ես էլ կակրաս փողը չտրեցի, դուրս եկա։ Միջև դուրս չեկա, ինքն էլ դուրս չեկավ։ Ժողովուրդ, վերջերս մոտս շան հատկություններ առաջացել։ Չէ, նենց չի, որ շնանում եմ, ուղղակի առավոտի ծիրիկուն հաչում եմ, մեջը բան չկա։ Ասում եմ, Իսակովի պողոտան միակ ճանապարհն է, որը շատ արագ տանում է ուղիղ YouTube։ Այն օրը դասարանի երեխեքով նստած Վարդևանի դիսկն էինք նայում, ահագին ջրիկացանք, ահագին բան հիշեցինք, հիշեցինք, որ 8-րդ դասարանի անատոմիայի գիրքը ոչ մի անգամ չենք բացել, բայց այդ գիրքը մինչև հիմա մեզ բացում է։ Այ, կստացի Վարդևանի գիտեք ինչն եմ սիրում, որ ամեն տարի Վարդևանին ես մեր ներքևի բուտկեն պարտքերս ջրում է։ Գարասկոպ էր ընգել ձեռս, պարապ նստած է, ասի հլը կարդամ տեսնեմ ինչ են ասում, կարդացի, տեսա, որ խոերին օվեն են ասում, ջրհոսներին բադալեյ, այդ եղջուրներին կազիրոք, իտագդալի տանու պադոբն է, խոյ մայ գակ, խոյ մայ գակ, գագս խոյ էլի գարասկոպով ադնալյուբա։ Es clipa. Yeah.
կյանքս միած սառը ջուր կբերես, երեխեք ամրան ընթացքում և առհասարակ լավա, որ միշտ ջուր խմեք, վախ ապրես կյանքս։ Արի գիտես ինչ արա, այս կողմս Ռումյան արա, այս կողմս Հովսեփյան, ես էլ գլխով գոլ կխփեմ։ Լսի, այս ինչ ես անում, կարող ա գիտես դեմքից տրավմա ստացած ֆուտբոլիստ եմ։ Լսի լավ կյանքս, ես մտնում եմ եթեր, պակա պակա։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր անհամբեր սպասում էին իմ բլոգին։ Կստացի, ճիշտ եմ զգացել, որ դուք իմ բլոգին նենց եք սպասում, ոնց որ հարսանիքների ժամանակ պճնված կանայք սպասում են խորովածին, այն որ ես կողի մատների համար գժվում են։ Այն օր ընտանիքի անդամներով մեր աշխատավարձից պարտադիր կուտակեցինք, մի կիլո ծիրան առանք ու փոխանակ ծիրանը ուտեինք, իրար էինք ուտում, թե ով այդ ծիրանը ուտելու։ Ասում է սելի, ծիրանի կիլոն դարձրեցին 10,000 դրամ։ Այդ միակ միրգն էր, որ աշխարհին ներկայացնում էր մեր երկիրը։ Այդ էլ թանգացավ հիմա նորից այդ ծանր բեռը մնաց Քիմ Քարդաշյանի ուսերին։ Եվ ոչ միայն ուսերին։ Իդեպ կառավարությունը նոր ավանդապաշտական օրենք է մշակել, ըստ որի յուրաքանչյուր ավանդական հայ աղջիկ ամուսնության առաջին գիշերը պարտադիր պետքա կույս լինի, պարտադիր, բայց ոչ պարտավորված։ Առաջին գիշերը պարտադիր, իսկ մնացած գիշերների ընթացքում կամավոր, թող ինքը որոշի։